Մտածում եմ, ասում եմ, լավ, որ դեպքում կարա պատահի սենց, որ մենք որոշում ենք կայացնում, որ 400,000 մարդ պետք է ունենա նույնականացման քարտ, բայց մեր թողունակությունը 10,000 է։ Եվ գտել եմ այդ հարցի պատասխանը, որովհետև ես համոզված եմ, որ շատ մեր հարգելի գործընկերներ մտածել են, ասել են, դե հա, որոշել են, հո չեն անելու, հեսա կգա դեկտեմբերի 31-ը եւ կհետաձգվի այս որոշման ի կատար ածումը։ Տասնյակ առաջարկներ եմ ստացել, որ եկեք էս հետաձգենք։ Ցանկացած որոշում, որ մենք խորը համոզված ենք, որ դա պետության շահերից բխող, քաղաքացիների շահերից բխող երկարաժամկետ ռազմավարական որոշում է, ինչքան ժամկետը մոտենում է, կամաց-կամաց հետաձգենք, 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 երևի հետաձգենք, ճիշտը հետաձգելն է, ու գալիս է ցիկլը, տոները անցնեն, մայիսը անցնի, ամառը անցնի, սբխեչը անցնի, զատիկը անցնի, Սուրբ Ծնունդը անցնի, Նոր տարին անցնի։ Պրոբլեմն էն է, որ եւ սբխեչը, եւ զատիկը, եւ նույնիսկ Նոր տարին ամեն տարի կա։ Հարգելի գործընկերներ, ես ասում եմ, չի հետաձգվելու ոչ մի բան, չի հետաձգվելու։ Բացարձակապես, այս պահին ինչ ուժի մեջ է, ոչ մի բան, այլևս ոչ մի հետաձգում։ Որ նախարարը եկավ, ասեց հետաձգենք, ավելի լավ է հրաժարականի դիմում գրի։ Ասում եմ ամենայն լրջությամբ, չգաք ասեք հետաձգենք։ Չկա հետաձգում։